Այժմ տեսնում եք ակցիայի մասնակիցները գետին շպրտեցին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, նրա տիկնոջ, ազգային ժողովի պատգամավորների, քաղաքական պատգամավորների նկարները, ինչպես նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի լուսանկարը։ Մատես լեզուկը տրողին, ականջ կտրողին։ Ահա, դավայ։ Մարկաման։ Լեզուկը տրողին։ Անդրանի քուրա։ Քուրա, անդոն, անդրանի քինանդոնա։ Գետին են հայտնվել նաև գլխավոր դատախազան Վարդապետյանի լուսանկարը։ Հա, բայց ես։ Դատավոր մնացական Մարտիրոսյանի։ Հա, Սա խորհրդանշում է